Այս նախագիծը հապշտապ ուղարկվել է ազգային ժողով։ Առաջին տրամաբանական հարցը ինչու այդպես եւ ինչու այդ եղանակով։ Խոսքը բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքի նախագծին է վերաբերում։ Այն համարվել է անհետաձգելի, որպես չզեկուցվող հարց, ընդգրկվել կառավարության անցած նիստի օրակարգում, ընդունվել առանց քննարկման ու խորհրդարան ուղարկվել։ Շատ դասախոսների ապշեցնում է այս շտապողականությունը, հազարավոր քաղաքացիներ անտուն են, գերիների, անհետ կորացնի ու սահմանի հարցերը դեռ չլուծված, ինչու է այդ նախագիծն այդքան առաջնային։ Մենք այսօր ունենք ռազմական դրությամբ պայմանավորված այնպիսի կարևորության այդ խնդիրը, որ դա պետք է այդ ռեժիմով ուղարկվեր։ Երևանի պետական համալսարանի հայ գրականության ամբիոնի դոցենտ Արշալույս Գալստյանն ասում է, իրենք այս նախագծի վերաբերյալ բազմաթիվ դիտողություններ են արել, սակայն դրանցից ոչ մեկը հեղինակները հաշվի չեն առել։ Բուհերն ահազանգում են, այս նախագիծը վտանգի տակ է դնում բուհական ինքնավարությունը, ակադեմիական ազատությունը, հայագիտական առարկաների և հետազոտությունների կարևորությունը գիտության կառավարումը։ Ոչ մի տրամաբանություն չկա, ինչու պիտի հայոց լեզու և գրականություն առարկան Հայաստանի Հանրապետությունում օտար լեզվի, ասենք անգլերենի կամ ռուսերենի կողքին դիմորդի համար դրվի որպես կամընտրական։ Որևէ մեկը կարող է բացատրել ինչու ենթադրենք նույն, չգիտեմ, միջազգային հարաբերություններում կամ տնտեսագիտականում պիտի պարտադիր սահմանվի նորմ, որ մաթեմատիկա կամ հայոց պատմությունը պարտադիր հանձնում է դիմորդը, իսկ այ օտար լեզու եւ հայոց լեզու երկու առարկաներից պիտի ընտրի մեկը։ Կա որևէ հստակ բացատրություն սրա համար։ Մեր մոտեցումը հետևյալն է. պետք է Հայաստանի Հանրապետությունում հայագիտական առարկաները լինեն պետության հոգացության տակ։ Օրենքի նախագծում տեղ է գտել մի դրույթ, որն այս օրերին ամենաշատն է քննարկվում։ Ըստ դրա կրթության նախարարն է 5 տարի ժամկետով ռեկտոր ու տնօրեն նշանակում։ Այս քայլով ցանկացություն կա քաղաքական վերահսկողության տակ վերցնել բուհերը։ Բուհերում կսկսվի քաղաքական շատ ավելի լուրջ բախումներ, բոյկոտներ, հացադուլ, դասադուլ, ամեն ինչ կարող է այնտեղ լինել, անկանխատեսելի process կարող է սկսվել, ինչը լավ կլինի, որպեսզի մեր կառավարությունը չփորձի։ Բարձրագույն որակավորման կոմիտեի նախկին նախագահ մաթեմատիկոս Սմբատ Գոգյանի գնահատականը ևս կոշտ է։ Սրանով կմարի Հայաստանում ակադեմիական ազատություն, ինքնավարություն ունենալու հույսը։ Սա լինելու է ուժեղ գործիք, որը կօգտագործվի մոտակա 5 տարիների ընթացքում, իսկ այդ ժամանակում աշխարհում կրթությունն ու գիտությունը շատ ավելի առաջ կգնան եւ մենք էլ ավելի հետ կընկնենք։ Ինձ թվում է մենք շատ սխալ ուղությամբ ենք գնում այդ եվրոպական դրամաշնորհների միջոցով լավ ցանկությամբ իրականում անում ենք անպտուղ աշխատանք, մինչդեռ մենք պետք է ուսումնասիրենք, հասկանանք հիմնարար խնդիրները, որոնցից առաջինը ֆինանսավորումն է, կադրերի արտահոսքը, այդ խնդիրները հասկանանք ու մտածենք դրանք ոնց լուծենք։ Նախագիծը քննադատել է նաև Մարդու իրավունքների պաշտպանը Արման Թաթոյանը չի բացառել, եթե ազգային ժողովն այս նախագիծն այս տարբերակով ու առանց մասնագիտական հանրության դիտողությունները հաշվի առնելու ընդունի, ապա կդիմի սահմանադրական դատարան։ Մասնագետները այս նախագծում այլ խնդրահարույց կետերել են առանձնացնում ռոտացիոն սկզբունքի, հանրային և մասնավոր բուհերի միջև խտրականության և այլ հարցեր։ Նախագծով օրինակ սահմանափակվում է ուսանողի մասնակցությունը բուհական կառավարմանը։ Ուսանողները մասնակցության լիարժեք հնարավորություն բուհի կառավարմանը այլևս ըստ էության չեն ունենա, որովհետև եթե այսօր նրանք կառավարման խորհրդում, բուհի կառավարման խորհրդում ունեն 25% մասնակցություն և ուսանողների այդ թվականակը որոշակիորեն կարողանում է բարձրաձայնել համայնքին հուզող խնդիրները, նոր նախագծով, եթե ես չեմ սխալվում, 12 անդամներից մեկն է լինելու և նույնիսկ տոկոսային հարաբերությամբ այն բնավ չի մոտենում նախորդին, ինչ ունեինք։ Մասնագետները պահանջում են անհապաղ հետ կանչել այս նախագիծը ազգային ժողովից, շահագրգիռ կողմերի հետ քննարկումներ անել։ Կրթության նորանշանակ նախարարը օրերս հանդիպել է ռեկտորների խորհրդի նախաձեռնությանը, ասել մեջբերում իդեալական օրենք գոյություն չունի և որ ինքը նույնպես որոշ վերապահումներ ունի, բայց դրանք, ինչպես նաև ներկայացված մի շարք առաջարկությունները կքննարկվեն ազգային ժողովում։ Այլ մեկնաբանություն նախարարությունից ազատությանը չտվեցին։